Երգչուհի դիզայներ Անահիտ Սիմոնյանը այս տարիների ընթացքում ամենաքննարկված ու երբեմն նաև ամենաքննադատված մեդիա դեմքերից մեկն է։ Թվում է, թե Անահիտի մասին խոսակցություններ կան, երբ նա անգամ ոչինչ չի անում և պասիվ է իր գործողությունների մեջ։ Արդեն տևական ժամանակ ինչ երգչուհին Ամերիկայի Միացյալ Նահանգներում է, որտեղ էլ սկսել է նկարահանվել նոր հեռուստասերիալում։ Անահիտը Միացյալ Նահանգներից արդեն հասցրել է տարբեր հրապարակումներ անել, որտեղ հիմնականում համարձակ հագուստով և խիտ դիմահարդարմամբ է։ Հերթական ինստագրամյան սթորիի ժամանակ Անահիտի լուսանկարին վատ մեկնաբանություն է թողել մի աղջիկ, անվանելով երգչուհուն Կապիկ։ Անահիտն էլ կիսվել է նրա լուսանկարով ու հետո նաև այս թեմայով գրառում է արել։ Այսպիսով եկեք պայմանավորվենք այնպես, որ բոլոր կիբերբուլինգները կխայտարակվեն իմ ինստագրամյան սթորիներում, որպիսի հետո առանց նեղանալու և ներեղությունների, խնդրանքների ոչինչ չի ջնջվելու, գրել էր Անահիտ Սիմոնյանը։ Դե իսկ մենք հավելենք նաև, որ Անահիտ Սիմոնյանը իր ինստագրամյան էջի հետևորդներին ավելի շատ ներկայանում է որպես դիզայներ, քան որպես երգչուհի։ Նրա էջը հիմնականում լի է իր դիզայներական աշխատանքները ներկայացնող հրապարակումներով։ Վերջին շրջանում էլ Անահիտը գովազդում է իր ռեստորանը, ինչպես նաև պարբերաբար հրապարակումներ անում իր հանգստից։ Վերջերս Անահիտ Սիմոնյանը նաև իր ինստագրամյան էջում մի հոլովակ էր հրապարակել, որտեղ ցույց էր տալիս իր առօրյա դիմահարդարումը։ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև այդ հոլովակը։ Привет, начинаем мой любимый макияж. Берем кирпичные тени, распространяем их на верхнее веко и вдоль висков. Потом берем светлые тени, закрашиваем уголки глаз. Сейчас я беру подводку, глаз в открытом виде. Снизу я провожу линии в сторону кончиков бровей. И сверху начинаю соединять подводку, выравнивать. Выравниваем нашу подводочку. Прошу прощения за озвучку, я провожу ее в машине. Остатки тонального крема я до окончания макияжа не стираю с ладони, потому что они мне всегда нужны. Вот, например, как сейчас. Убираем, значит, излишки подводки, выравниваем оба глаза. Какова красота! Потом я беру темные тени, темно-коричневые, и вот чуточку закрашиваю вот внешний угол глаза. Потом я возьму опять же кисточку с кирпичными тенями и растушую их вместе. То же самое делаем со следующим глазом. Растушевываем. Потом я беру мой любимый консилер Tarte. Наношу его под глаза, оставляю на 2-3 секунды, чтобы он высох. Надолго его не оставляем, потому что он и так плотный, чтобы он вообще не высох. И начинаем его растушевывать. Я чуть-чуть растушевываю еще в сторону носа, чтобы визуально сузить нос. Далее я беру тушь. Это значит Vivienne Sabo Cabaret. Она мне очень нравится. Плюс я делала ламинацию у нас в Айсерум, и двумя движениями кисточки мои ресницы просто как накладные. Потом я беру опять же кирпичные тени и тоненькую кисточку и подвожу нижнее веко. А сейчас я уже наношу пудру. Пудру я наношу только на лоб, нос и подбородок. Потом берем румяна Too Faced, опять же кирпичного цвета. И этими же румянами я делаю коррекцию носа. Сужаю те места, которые я хочу, чтобы выглядели... Закрашиваю те места, которые я хочу, чтобы выглядели уже.
Потом я беру, значит, хайлайтер стиковый и хайлайтером делаю вот эту точечку на кончике носа. Потом теми же румянами я закрашиваю овал лица, чтобы визуально сузить его. Далее я беру хайлайтер и наношу его только на лоб. Вот только на лоб. Это очень красиво смотрится. Потом я карандашом для губ просто чуть-чуть обвожу губы и размазываю их пальцем. И наношу блеск Живанши. Անահիտ Սիմոնյանը հաճախ իր Instagram-յան էջում նաև հարց ու պատասխաններ է կազմակերպում, որի ընթացքում անդրադառնում է մի շարք թեմաների։ Վերջերս նրա հետևորդներից մեկը այսպիսի հարցեր տվել. Անահիտ ջան, ինչպես եք դուրս գալիս սթրեսից։ Անահիտը պատասխանել էր հետևյալ կերպ. Ես ի սկզբանե այնտեղ չեմ մտնում, որ դուրս գամ, գրել էր Անահիտ Սիմոնյանը։ Հետևորդներից մեկի հարցին պատասխանելով Անահիտը նաև խոսել էր դավաճանության և դրա հետևանքների մասին։ Հարցն այսպիսին էր. Դուք կներեք դավաճանությունը և հնարավոր է դավաճանությունից հետո սկսել ամեն բան նորից։ Անահիտը գրել էր հետևյալը. Իմ կյանքում ես ստիպված եմ եղել շատ բան ներելու, բայց այն ժամանակ ես խնդիրներ ունեի իմ անձնական սահմանների հետ։ Եվ փորձը ցույց տվեց, որ ողորմածությունն ու բարությունը արժեզրկված են, և դրանք կուղվեն միայն քո դեմ։ Հիմա ես ունեմ իմ շրջանակն ու իմ սահմանները, թե ինչն է թույլատրվում, ինչպես կարող ես ինձ հետ վարվել և ինչպես չես կարող։ Ուստի, իմ պատասխանն է ոչ, սա նույնքան ռիսկային է, որքան կոտրված բաժակից խմելը, մի օր այն անպայման կկոտրվի, անկեղծացել էր Անահիտ Սիմոնյանը։ Հավելենք նաև, որ երգիչ Հայկոյի նախկին կինը, երգչուհի Անահիտ Սիմոնյանը, սրտի տանիքներով հաղորդման ընթացքում պատմել էր իրենց ամուսնալուծության պատճառների մասին, նա նշել էր հետևյալը. «Ես հասկացա, որ էլ իրեն չեմ խանդում, ինձ չգնահատված էի զգում», Instagram-ում հրապարակված անոնսում պատմել էր Անահիտը. Նա նշել է, որ ամեն օրն ապրում է այնպես, կարծես իր կյանքի վերջին օրն է. «Գնում եմ Հայկոյի մոտ ու շատ երկար խոսում եմ իր հետ. Հիմա ես հասկանում եմ իր խորհուրդների խորությունը», պատմել էր երգչի նախկին կինն ու ընդգծել. «Հայկոն եղել է կատարյալ հայր, նրա նման հայր ինքը դեռ չի տեսել». Իսկ բուն հաղորդման շրջանակներում Անահիտ Սիմոնյանը խոսել էր իր ու Հայկոյի ամուսնալուծության, Հայկոյի մահվան ու դրա պատճառների մասին. Star News-ը ձեզ ներկայացնում է նաև այդ հարցազրույցից հատվածներ. «Երկու տարի ես ու Հայկոն ապրել ենք մի տանիքի տակ, բայց բաժանված ենք եղել. Բաժանման մասին չհայտարարելու միտքը եղել է հանուն Արմանի և ավելորդ խոսակցություններից խուսափելու համար. Ամուսնալուծության միտքը շատ անգամ է եղել մեր ընտանիքում ու ոչ միայն ինձ մոտ. Մեզ մոտ լինում էին տարբեր բարդ շրջաններ, բայց անընդհատ փորձում էինք հաղթահարել դրանք ու այդ ամենի միջով պատվով անցնել. Բայց եկավ մի պահ, երբ որոշեցի, որ այլևս չեմ ուզում խաղալ երջանիկ ընտանիք», պատմել էր Անահիտը։ Նա նշել էր, որ ամուսնության վերջնակետն իր համար դրվեց այն պահին, երբ հասկացավ, որ Հայկոյին էլ չի խանդում։ Նա պատմել է, որ մի օր հասկացավ, որ Հայկոյի հետ լավ ընկերներ են, բայց ոչ կին ու ամուսին։